Այսօր մեր եկեղեցին նշեց Սուրբ Փրիփսիմյանց կույսերի հիշատակության տոնը։ Ընդունված ավանդույթի համաձայն վաղ առավոտյան այս առիթով մայրավանքից Ռիփսիմեի վանք բերվեց Սուրբ Կույսի մասունքը։ Մասունքն ամփոփողաչը տեղափոխելու պատիվ ունենում են մայրաթոռի լուսարարապետները։ Այս տարի այն Տեր Հովնան եպիսկոպոս Հակոբյանի ձեռքում էր։ Լուսարարապետին մայրաթոռից Սուրբ Փրիփսիմե էր ուղեկցում հոգևորականների խաչվառազարդ թափորը։ Այս անգամ այն առանձնակի շուք ուներ։ Այստեղ էին աշխարհասփյուռ թեմերից մայրաթոռ ժամանած աբեղաներ և վարդապետներ, ովքեր առաջիկա շաբաթվա ընթացքում պետք է մասնակցեն միաբանական համագումարին։ Հոգևորականների հետ էին նաև հայորդյաց տանսաները թմբկահարների խմբից։ Ռիփսիմյանց վանքում հոգևորականներին դիմավորեցին հավատացյալները։ Սուրբ Կույսի մասունքից զորություն ստանալու և նրա բարեխոսությունը խնդրելու էին եկել բազմաթիվ մարդիկ տարբեր թեմերից։ Տոնական պատարակ մատուցեց Արցախի թեմի միաբան Տեր Սահակ Աբեղաշաքարյանը։ Քարոզ խոսեց Մակար Վարդապետը Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոսությունից։ Ավանդության համաձայն Ռիփսիմյանք հռոմեացի կույսեր էին, ապրում էին Հռոմի Սուրբ Պողոս կուսանոցում Գայանե Մայրապետի գլխավորությամբ։ Փախչելով Դիոկլետիանոս կայսեր հալածանքներից, կույսերը հաստատվում են Հայաստանում, Վաղարշապատի հնձաններում։ Այստեղ Ռիփսիմեի գեղեցկությամբ հմայվում է տրթատարքան, ցանկանում է կնության առնել նրան, սակայն մերժվելով հրամայում է մահապատժի ենթարկել բոլոր կույսերին։ Ագաթանգեղոսի վկայությամբ նրանց նահատակության վայրերում, քաղաքի հյուսիսարևելյան, հարավային մասերում և հնձանում լուսավորիչը հետագայում փայտաշեն վկայարանները կառուցել, որոնց տեղում էլ դարեր հետո վեր են խոյացել կույսերի անունները կրող տաճարները։ Հանուն քրիստոնեական հավատքի նահատակված Ռիփսիմյանց կույսերը նվիրումի և խոնարհության մեծագույն օրինակ են մեր եկեղեցու պատմության մեջ։ Մինչև այսօր էլ նրանց ոգին կենթանի է և ապրեցնում է եկեղեցին, ասում են հավատացյալները։ Ես տեսնում եմ եկեղեցին բազմամարդ է, շատ ուրախ եմ դրա համար, կուզեմ, որ տարիների ընթացքում ավելի շատ լիներ, մեր հավատացյալները հավատով զորանան, որովհետև դա մեր ազգի փրկությունն է, ուրախ եմ տոնին, թող բոլորը պաշտեն Սուրբ Ռիփսիմեին և նրա օրհնությունը լինի ամբողջ ազգի վրա։ Տոնի օրը Ռիփսիմեի վանքում շատ են Սուրբ Կույսի անվանակիցները։ 20-ամյա այս օրիորդն ասում է, որ իրեն էլ ծնողները Ռիփսիմե են կոչել Սրբուհու պատվին և ամեն տարի այս օրը պարտադիր գալիս է աղոթելու, խնդրելու կույսի բարեխոսությունը։ Ամենաշատն ուզում եմ, որ բոլոր մարդիկ առողջ լինեն և միասնական, ասում է Ռիփսիմեն, շատ սիրեն միմյանց։ Երջանկայի հիշատակ Վազգեն Վեհապարը հենց այս ցանկությամբ և տեսլականով է հաստատել միաբանական համագումարը, եղբայրական սիրով և համերաշխությամբ համախմբված տեսնել առաքելական եկեղեցու հոգևորականներին։ Միաբանական առաջին հավաքից տասնյակ տարիներ են անցել։ Այսօր արդեն 2 տարին 1 անգամ գումարվող ժողովին մասնակցում է շուրջ 100 աբեղաու վարդապետ Հայաստանից, Արցախից և աշխարհի տարբեր ծագերից։ Ես գահավադամ, որ իրենք մեզի համար գաղոթեն երկինքեն, իրենց երկրավոր գյանքն էլ մեզի օրինակ պիտելա, որովհետև իրենք իրենց գյանքը զոհած են Քրիստոսի համար։ Սուրբ Կույսը իր կյանքն էր նվիրել իր հավատքի համար, մեզանից այսօր միայն պահանջվում է, որ մենք մի քանի ժամ դրամատրենք այդ մեծ Կույսի հավատքի հզորության և իր նահատակության։ Սուրբերի շուրջը հրեշտակների բանակներն են, ինչպես Դավիթ Սաղմոսերգուն է ասում, և այսօր կարծես հրեշտակների բանակի ներկայությունը ես զգացի միաբանական այս թափորի եւ հավաքի մեջ։ Հայրենիքից հեռու լինելով անկես պիտի ասեմ, եթե գոնե տարի 1 անգամ հայրենիք չգանք, չլցվենք այստեղի ուժով, այս ոգեղեն ուժով, շատ դժվար կլինի մեզ փյուրքնում ծառայել, որտեղ սփյուրք իր խնդիրներն ունի, իր աուրան է տարբեր, և այստեղ այդ աուրան, հոգևոր աուրան մենք փորձում ենք վերալիցքավորել մեր մեջ և նորից վերադառնալ։ Այս տարի միաբանական համագումարի քննարկման հիմնական նյութը էլեկտրոնային տեխնոլոգիաների կիրառությունն է որպես քարոշչական միջոց և ինֆորմացիայի աղբյուր։ Մասնակիցների խոսքով քննարկումը թեժ է լինելու, որովհետև կան վանքեր, որտեղ նույնիսկ համակարգիչ չկա, բնականաբար խոսք չի կարող լինել ինտերնետի կամ գոնե ներքին ցանցի մասին, իսկ կան համայնքներ, որտեղ պարզապես հնարավոր չէ պատկերացնել հոգևորականի գործունեությունն առանց համացանցի։ Պատարակի վերջում հոգևորականներն անդաստանի կարգ կատարեցին օրհնելով երկրի 4 կողմերը։
Վաղը միաբանները կմասնակցեն Սուրբ Գայանյան տոնի պատարագին, իսկ չորեքշաբթի հունիսի 6-ին վեհապար հայրապետի պատգամով կսկսվի համագումարի հիմնական աշխատանքը։